առանց ծալլելու։ Գիտեք, ինչ ձև եք ընկնում։ Ուրեմն, որ թեքանձը, որ ուզում եք, որ համարը, դնում եք ծրարի մեջ, մեկն է, մյուսները գցում եք այնտեղ ու այդ կտրոնի հետ դուրս։ Ներողություն, քվեաթերթիկ բաժանողները տեսնում ենք, որ 9-ից 1 են գալիս եւ համար 1 քվեաթերթիկը միշտ դնում են ծրարի վրա եւ տալիս են ընտրողներին։ Դա դիտավորյալ են անում։ Ճիշտն ասած, ես էս պահին չէի նկատել, որ այդպես են տալիս, իրենց մոտ չեմ էլ գտնվել, չէ, ինչ կա դիտավորության, տարբերությունը ո՞րն է, 1-ից մինչև 9, թե հերթականությամբ իրենց ոնց հարմար է, այդպես գնում տալիս են։ Տարբերությունը գիտեք որն է, որովհետև թիվ 1-ը իշխող ուժի ներկայացուցիչն է եւ մեկը վրան են դնում տալիս, եւ երբ տեսնում են, որ նկարում ենք, սկսում է հակառակ ուղղությամբ տալ, երբ որ չենք նկարում, սկսում է նորից իր ընթացքով շարժվել։ Չեմ կարծում դիտավորություն է, բայց ես իրանց կասեմ, կզգուշացնեմ, որ իրանք 1-ից մինչև 9 տա։ Դուք այդպես եք ուզում։ Տրամաբանությունը առողջ այդպես է։ Երկու տրամաբանությամբ էլ հնարավոր է։ Հա։ Մեկը դնել վրան։ Ինչ տարբերություն 9-ից մինչև 1-ը, 1-ից մինչև 9։ Ընտրողը հստակ գիտի ում է ընտրում, այստեղ այնպես չի, որ պատահականություններ պետք է ընտրեն։ Շնորհակալություն։